Սևանա լճում-սիգի արդյունագործական որսն այս տարի կթույլատրվի մարտի 1-ից մինչև սեպտեմբերի 1-ը նախորդ տարվանից ավելի քիչ քանակությամբ։ Կառավարության որոշմամբ սահմանվել է Սևանա լճում-սիգի արդյունագործական որսի չափաքանակ 257 տոննա։ Այս տվյալների ձեռքբերման համար հիմք են հանդիսանում պետության պատվերով յուրաքանչյուր տարի Սևանա լճում իրականացված գիտական հետազոտություններն ու ուսումնասիրությունները։ Ըստ գիտությունների ազգային ակադեմիայի ուսումնասիրությունների Սևանա լճում սիգի ընդհանուր պաշարը 2021 թվականին կազմել է 5348 տոննա, 2022-ին 4700, 2023 թվականին 3947 տոննա։ Արդյունքում նվազել է նաև արդյունագործական պաշարը 2021 թվականին կազմելով 641 տոննա, 2022-ին 613, 2023 թվականին 513 տոննա։ Նվազման պատճառ կարող է հանդիսանալ նաև ապօրինի որսը, որի մղվում է բավականին մեծ եւ լուրջ պայքար։ Մասնագետները այս տարվա սիգի որսի արգելքի շրջանում ձվադրման գործընթացը դրական են գնահատում։ Ամռանը գիտությունների ազգային ակադեմիան նոր ուսումնասիրություններ կիրականացնի լճում։ Նպատակ ունենք գարնանային եւ ամառային ուսումնասիրություններից հետո սահմանել նաեւ աշնանային որսաշրջանի համար եւս հավելյալ չափականակներ։ 1 կիլոգրամ սիգի համար բնապահպանական վճարը 65 դրամ է, այն երկար տարիներ չի փոխվել։ Այս տարի նախատեսում են վերանայել։ Բնօգտագործման վճարի վերանայման գործընթացը մեկնարկել է, արդեն նախարարությունում իրականացվում են տնտեսական վերլուծություններ, հասկանալու համար այն իրական արժեքը, որը պետք է ունենա այդ բարձրաշեք ձկնամթերքը։ Նախարարությունից հիշեցնում են Սևանա լճում մարտից սեպտեմբեր թույլատրվելու է միայն սիգ ձկնատեսակի որս։ Սևանա լճի էնդեմիկ կենդանատեսակներ հանդիսացող եւ Կարմիր գրքյան նաեւ կենդանատեսակ հանդիսացող կողակի, Սևանի իշխանի, բեղաձկան որսը արգելված է եւ թույլատրված չէ։ Թույլատրված չէ նաեւ խեցգետի նկատմամբ որսը, քանի որ արդյունագործական որսի պաշարները խզված են եւ չկա այդ բավարար քանակությունը, որը կարող է օգտագործելի լինել մեր քաղաքացիների կողմից։ Որսաշրջանի ընթացքում Սևանա լճում արգելվում է որսն իրականացնել սինթետիկ ձկնորսական ցանցերով, վերահսկողությունը կլինի խիստ նոր տեխնիկական միջոցներով։ Բրյուլ Մկրտչյան, Արամ Հարությունյան, Լուրեր։